Տեղական ինքնակառավարման մարմինների երեկվա ընտրությանը նախնական տվյալով մասնակցել է ընտրողների 33.23%-ը։ Ընտրություններ անցկացվեցին Հայաստանի 9 համայնքում, 60 համամասնական, 3-ում մեծամասնական ընտրակարգով։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի խոսքով ամենաբարձր մասնակցությունը գրանցվել է Տաթևում, ամենացածրը Գյումրիում, թեև ընտրապայքարի մեջ էր 10 քաղաքական ուժ։ Կարծում եմ, որ սա թերևս անակնկալ պասիվություն էր, անակնկալ էր այն թե ընտրություններին մասնակցող կուսակցությունների համար, թե ընդհանրապես ընտրական գործընթացին հետևող սուբյեկտների համար։ Մասնակցում էին 10 տեխնացու քաղաքական ուժեր և ենթադրվում էր, որ ուրեմն պետք է բավականին ակտիվ լինի, բայց արդյունքում Գյումրիում գրանցվեց շատ ցածր մասնակցություն։ Գյումրիում ըստ նախնական արդյունքների քվեարկել է ընտրողների 24.14%-ը, Դիլիջանում 44%, Գորիսում 50.25%-ը, Տաթևում 62.66%, Տեղում 60.64%-ը, Մեղրիում 59.47%-ը։ Այս համայնքներում ընտրությունները անցկացվել են համամասնական ընտրակարգով։ Քվեարկության արդյունքների վերջնական ամփոփումից հետո ձևավորված ավականին իր կազմից կընտրի համայնքի ղեկավար։ Մյուս 3 համայնքներում տեղի ունեն մեծամասնական ընտրակարգով ընտրություններ։ 3 համայնքներից 2-ում ընտրվում էր և համայնքի ավականի, և համայնքի ղեկավար, իսկ համայնքներից 1-ում ընտրվում էր միայն համայնքի ավականի։ Մեծամասնական ընտրակարգով ընտրություններ են անցկացվել Արմավիրի մարզի Ֆերիկ, Արագածոտնի մարզի Շամիրամ և Լոռու մարզի Ֆիոլետովո համայնքներում։ Այս գյուղերում ևս ընտրողները ակտիվ մասնակցություն չեն ցուցաբերել։ Ֆերիկում քվեարկել է ընտրողների 28%-ը, Շամիրամում 25%, Ֆիոլետովոյում 27%։ Ինչպես ցույց է տալիս պրակտիկան, այն բոլոր համայնքներում, որտեղ օրինակ մրցակցություն չի լինում մեծ մասնակցության առումով, բնական է լինում է ավելի ցածր մասնակցություն։ Շամիրամ համայնքի ղեկավարի միակ թեկնածուն Մրազ Բրոյանը ստացել է 129 ձայն։ Լոռու մարզի Ֆիոլետովո համայնքում առաջադրված 3 թեկնածուներից ամենաշատ թվով ձայները ստացել է Ալեքսեյ Չիչիովը, իսկ Ֆերիկում ընտրել են ավականին։ Համամասնական ընտրակարգով քվեարկության նախնական արդյունքները հետևյալն են։ Գյումրիում անցողի քշեմը հաղթահարել է 5 քաղաքական ուժ։ Պալասանյան դաշինքը ստացել է 9637 ձայն, քաղաքացիական պայմանագիրը 7786, Զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցությունը 2793, Ապրելու երկիր կուսակցությունը 1486, Հայաստանի հանրապետական կուսակցությունը 1343 ձայն։ Գորիսում նախնական տվյալներով հաղթել է Արուշ Արուշանյան դաշինքը ստանալով 6269 ձայն։ Քաղաքացիական պայմանագիրը ստացել է 3568, Հայազգային կոնգրեսը 282 ձայն։ Տաթևում առաջատարը քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն է 1280 ձայնով։ Շանթ դաշինքը ստացել է 949, Ապրելու երկիրը 337 ձայն։ Տեղ համայնքում քաղաքացիական պայմանագիրը ստացել է 1501 ձայն, Ապրելու երկիրը 806 ձայն։ Մեղրիում առաջատարը հանրապետություն կուսակցությունն է 2133 ձայնով։ Քաղաքացիական պայմանագիրը ստացել է 1637 ձայն, ազատական կուսակցությունը 716, Ապրելու երկիրը 487 ձայն։ Դիլիջանում քաղաքացիական պայմանագիրը ստացել է 4591, Ապրելու երկիրը 1927, քաղաքացու որոշումը 605, հանրապետություն կուսակցությունը 514, հայրենիքը 219 ձայն։ Այսպիսով քաղաքացիական պայմանագիրը առաջատար է Տեղ, Տաթև և Դիլիջան համայնքներում։ Գորիսում քվեների մեծամասնությունը ստացել է Արուշանյան դաշինքը, Գյումրիում Բալասանյան դաշինքը, Մեղրիում հանրապետություն կուսակցությունը։ Շողիկ Գալստյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։